20:30 երկիրն այսօրի հիմնական թողարկումն է եթերում Հայաստանում եւ աշխարհում տեղի ունեցած կարևոր իրադարձությունները ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Ավտոմեքենանի իբրև թե արգելված վայրում կայանելու պատրվակով մոտ 10 պարեկային ծառայողներ դաշնապարտ ծեծի են ենթարկել Արցախցի փաստաբան Ռոման Երիցյանի եղբորը Արամ Երիցյանին։ Այս մասին Facebook-յան ուղիղ եթերում հայտարարել էր փաստաբան Ռոման Երիցյանը։ Փաստաբանի խոսքով դաշնացեցից հետո եղբայրը տարբեր կոտրվածքներով տեղափոխվել էր ոստիկանության բաժան մունք։ Հարազատ աղբորս Արամ Երիցյանին ոստիկանները ինչ որ Պարեկային ծառայողները ավելի կոնկրետ ավտոմեքենան ոչ թույլատրելի վայրում իբրև թե կայանելու համար մոտեցել են եւ խոսակցության ընթացքում այդ արցունքապեր գազը փչել երեսին, ահավոր ծեծի ենթարկել, ձեռնաշխտաները հացրել եւ տեղափոխել ոստիկանության արաբկիրի բաժանմունք։ Հիմա իր ձեռը կոտրած, թաթի մատերը կոտրած եւ աչքերը ընդհանրապես չի տեսնում, գլուխը ուռած վիճակում ինքը գտնվում է ոստիկանության արաբկիրի բաժանմունքում։ Ոստիկանությունից մեզ պարզաբանեցին։ Ներքին գործերի նախարարության, ներքին անվտանգության եւ հակակոռուպցիոն վարչությունում նշանակված ծառայական քննությամբ ուսումնասիրվել են ինչպես պարեկներին ամրակցված, այնպես էլ հարակից տարածքներում տեղադրված տեսահսկող սարքերի տեսագրությունները։ Պարզվել է, որ հիմնավոր կասկածանքով ձերբակալման եւ ոստիկանության արաբկիրի բաժին տեղափոխելու ընթացքում նշված անձը ծեծի չի ենթարկվել, նա չունի որևէ կոտրվածք, ոչ նրա, ոչ Լեռնային Ղարաբաղի բնակչության հասցեին չի հնչել վիրավորական որևէ արտահայտություն, ձերբակալումն էլ կատարել են ոչ թե պարեկային 10 ծառայողներ, ինչպես նշված է հրապարակման մեջ, այլ մեկ կարգախումբ, այսինքն երկու պարեկ։ Նարեկ Սարգսյանի խոսքով ձերբակալման ընթացքում տղամարդը հասցրել է հարվածներ եւ դիմադրություն է տվել պարեկներին։ Դեպքի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ։ Արամ Երիցյանի փաստաբան Ռուբեն Մելիքյանը մեզ հետ զրույցում պարզաբանեց. Ավտոմեքենան սխալ տեղում կայանելու հետ կապված եղել է նկատողություն, որից հետո դրա հիման վրա ավտոմեքենան այլ վայր տեղափոխելու այլ վայր է տեղափոխվել կամ պատրաստակամություն է հայտնվել, եթե չեմ սխալվում, հենց փաստացի տեղափոխվել է, որից հետո շարունակել են ոստիկանների ինչ որ հարցեր եւ պարզաբանումներ, բացարձակ անհիմն հայտարարել են, որ անձը ձերբակալված է եւ պետք է այսպես իրենց հետ ոստիկանության բաժին գա։ Անձը ասել է, որ այո, ես գալիս եմ ձեր հետ ոստիկանության բաժին, որից հետո փորձել են ձեռնաշխտաներ հարցնել։ Բուն միջադեպը սկսվել է հենց այդ պահից, ասում է փաստաբան Ռուբեն Մելիքյանը։ Ոչ միայն ձեռնաշխտաներ են հագցրել, այլև արցունքաբեր գազ են օգտագործել ու հարվածներ հասցրել, սա ըստ տուժող Արամ Երիցյանի։ Արցախայերի մասին էլ խոսակցությունը եղել է ավտոմեքենայի մեջ։ Այո, եղել են երկու պարեկներ։ Երկու բան կարող ենք ասել։ Առաջին, եթե Արամ Երիցյանի նշածը իրականությանը չհամապատասխաներ, մենք գիտենք քարոզչական ուրեմն կողմը այս ամեն ինչի։ Վստահ ենք, որ 10 րոպե հետո, 20 րոպե հետո միանգամից եթերում կլիներ, օրինակ, հիմա նրան մեղադրում են ոստիկանին հարվածելու մեջ։ Եթե ոստիկանին հարվածելու էպիզոդ լիներ, դա տեսագրված լիներ, միանգամից ցույց կտանք, ասեն, հեսա տեսեք հարվածել եք, մարդ ասում չեմ հարվածել։ Սա առավելագույնը, որ ես իմ ինչ կարողա լինի, արդեն իսկ այդ բանը կիրառելուց հետո ձեռնաշխտայված վիճակում աշկերտես որ չեր տեսնում։ Անկանոն շարժումներ եմ արել։ Փաստաբանի կարծիքով մարդու նկատմամբ անհիմն ու անհամաչափ առանց որևէ պատճառի գործողություններ են կատարվել։ Ռուբեն Մելիքյանը չի բացառում, որ այս ամենի պատճառը եղել է Արամ Երիցյանի Արցախցի լինելու հանգամանքը, այլ պատճառ նա չի տեսնում։ Խափելու ոչ մի պատճառ չունի, այլև գիտի, որ եթե ինչ-որ մի բան սուտ ասի, միանգամից կբացահայտվի տեսանյութը կա։ Մենք պահանջում ենք, ես պահանջում եմ, որ տեսանյութը ամբողջությամբ հրապարակվի։ Սա հանրային մեծ հնչեղություն է ստացել, տեսանյութը թող ամբողջությամբ հրապարակվի, թող հանրությունն իր դիրքորոշումը հայտնի, ով է հանցագործություն կատարել, ով չի կատարել, ով է տուժող, ով է իրական հանցագործը, ով է չափազանցված ուշ կիրառել, ով է ոչինչ չարել։ Ռուբեն Մելիքյանը կարծում է, որ այս դեպքով պայմանավորված պետք է անաչար ու օբյեկտիվ հետաքննություն իրականացվի, որպեսզի մեղավորները պատժվեն։ Անձամբ իմ համար այստեղ շատ կարևոր է երկու կողմն էլ, որպեսզի մի կողմից մենք վերջապես գոնե մի ոստիկան պատժվի, եթե իսկապես ես հակված եմ դրան, նա մեղմ ձևակերպ եմ, իրավախախտում է կատարել, բայց մյուս կողմից որևէ մեկը անհիմն ոստիկանությանը չմեղադրի։
Եթե ոստիկանությունը մաքուր է, թող հրապարակի, ինքն է տիրապետում, մենք չենք տիրապետում, թող ոստիկանությունը հրապարակի հարությունը տեսնի։ Եվ կրկնեմ, այստեղ ամենակարևոր արժեքը ճշմարտությունն է, ուրիշ ավելի բարձր արժեք այստեղ չկա, ճշմարտությունը հասկանալ, որպեսզի դաս լինի բոլորին, դաս լինի թե ոստիկանության աշխատակիցներին, եւ նաեւ այն քաղաքացիներին, որոնք որ եթե հակառակն է, որոնք որ պայմանական ասած կարող են ոստիկանության անհիմն մեղադրել։ Նարնե Ղուկասյան, Հարութ Ապրեսյան, Երկիրն այսօր։ Օգոստոսի 2-ին Հայաստան խմբակցության պատգամավոր Լևոն Քոչարյանի և Սերգեյ Ասատուրովի գործով դատական նիստի ընթացքում հետազոտվեցին ապացույցները, մասնավորապես տեսանյութեր։ Լևոն Քոչարյանի պաշտպան Էրիկ Ալեքսանյանն ասաց, տեսանյութից պարզ է դառնում, որ օրինական և ծառայողական գործունեությունը միջամտելու որևէ գործողություն թե Լևոն Քոչարյանի, թե Սերգեյ Ասատուրովի կողմից տեղի չի ունենում։ Այն պահին, երբ որ Լևոն Քոչարյանը և մյուսները մոտենում են ոստիկանության աշխատակիցներին, ոստիկանության աշխատակիցները պարզապես կանգնացան, որևէ բերման ենթարկելու գործընթաց չեն իրականացնում և միանգամից նրանց գործողությունները ուղղված լինում Լևոն Քոչարյանի կողմից։ Այսինքն տվյալ պարագան օրինական և ծառայողական գործունեությանը միջամտելու որևէ գործողություն է թե Լևոն Քոչարյանի, թե Սերգեյ Ասատուրովի կողմից պարզապես տեղի չունի։ Ըստ պաշտպանական կողմի այդ տեսանյութերն իրականում փաստում են ոստիկանների գործողությունների անօրինականությունն ու այն, որ ներկայացված մեղադրանքն անհիմն է։ Ըստ նախաքննական մարմնի Լևոն Քոչարյանը ներկայացված տեսանյութերում խոչընդոտել է ոստիկանների օրինական գործողությունները։ Այն է քաղաքացիների բերման ենթարկելուն, իսկ տեսանյութերում երևում էր, որ ոստիկանները որևէ օրինական պահանջ չեն ներկայացրել քաղաքացիներին։ Ու իրար հակասողությունքներ, ու կա տեսանյութ, նաև ես հասկանալու համար, ի վերջո, որ կողմնաճիշտ ասում, որ նա չափազանցում, որ նա չասում։ Հիմա այս տեսանյութերը նայելուց հետո մեղադրող կողմը ինչպես է դերում եղել ավանդական պահանջ, ինչպես է դերում մենք մխրճվել ենք, ինչպես է դերում հարվածներ են եղել, երբ որ դա ակնհայտորեն երևում է նմանվան չի։ Հիշեցնենք, որ Լևոն Քոչարյանը ձերբակալվել էր 2023 թվականի սեպտեմբերի 22-ին։ Նրան մեղադրանք էր առաջադրվել 4 ոստիկանի նկատմամբ բռնություն գործադրելու համար, չնայած տեսախցիկները ֆիքսել էին, որ հենց ոստիկաններն են մեքենայի մեջ ծեծի ենթարկում Լևոն Քոչարյանին։ Նախորդ դատական նիստն ընդմիջվեց, քանի որ տեխնիկական խնդիրներ էին առաջացել տեսանյութերի ուսումնասիրության ժամանակ։ Վերաքննիչ դատարանը վետո շարժման ղեկավար Նարեկ Մալյանի գործով առաջին ատյանի դատավճիռը թողեց ամփոփող։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է նրա փաստաբան Ռուբեն Մելիքյանը։ Ավելի վաղ հայտնել էինք, որ ապրիլի 12-ին Մալյանը մեղավոր էր ճանաչվել քրեական օրենսգրքի 329-րդ հոդվածի 2-րդ մասի 3-րդ կետով նախատեսված արարքը կատարելու մեջ։ Նրա նկատմամբ վերջնական պատիժ է սահմանվել ազատազրկում 5 ամիս 7 օր ժամկետով։ Փաստաբանի խոսքով վերաքննիչ դատարանը նման որոշման է հանգել պաշտպանության ու մեղադրանքի կողմերի բերված բողոքների քննության արդյունքում։ Հիշեցնեմ, որ պաշտպանության կողմը պնդում է, որ Մալյանի արարքում հանցակազմ չկա, իսկ դատախազությունը պնդում է, որ նրա ազատազրկումը պետք է տևի 3 տարի 3 ամիս, գրել է Մելիքյանը։ Նա նաև նշել է, որ վերաքննիչ դատարանի որոշումը բողոքարկելու են Վճռաբեկ դատարանում։ Փաստաբանը նաև տեղեկացրել է, որ անկախ բողոքարկման արդյունքից Նարեկ Մալյանն ազատ է արձակվելու 2024 թվականի սեպտեմբերի 20-ին։ Հայդա Հայաստանի Գերագույն Մարմնի անդամ Ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Լիլիթ Գալստյանը պաշտոնական նամակով դիմել է կառավարությանը, ակնկալիքով, որ Արցախում տեղի ունեցող մշակութային ցեղասպանության համատեքստում կստանա մի քանի հարցերի պատասխաններ։ Նամակում մասնավորապես առանձնացված են հետևյալ հարցերը. արդյոք կառավարության կողմից մշակվել է կոնկրետ քաղաքականություն կամ ծրագիր, հակազդելու Արցախում հայկական մշակութային հետքի վերացման ուղված ադրբեջանական քաղաքականությանը, ինչ քայլեր են ձեռնարկվելու դիվանագիտական խողովակով, Պատիկանին պատկանող պարբերականում զետեղված հոդվածին հակազդելու ուղությամբ, ինչպես նաև ինչ քայլեր են ձեռնարկվել և առաջիկայում ձեռնարկվելու Արցախի մշակութային ժառանգության պահպանության և պաշտպանության ներկա վիճակն արձանագրող ՅՈՒՆԵՍԿՕ-ի դիտորդական փաստահավաք առաքելություն պահանջելու ուղությամբ։ Հայաստան Դաշինքի անդամ Նարեկ Մանթաշյանը հերթական քրեական հետապնդման գործով արդարացվեց։ Դատարանը ճանաչեց և հրճակեց պարոն Մանթաշյանի անմեղությունը։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է փաստաբան Ալեքսանդր Կոչուբայևը։ Հիշեցնեմ, որ 4 քրեական գործերից արդեն 3-րդ գործով Նարեկ Մանթաշյանը արդարացվել է։ Հուսով եմ, որ սա ազդակ կլինի քրեական գործերով սցենարիստների համար, հավելել է նա։
Հայաստանի բարձրաստիճան պաշտոնյաները, այդ թվում վարչապետը, պաշտոնը ստանձնելիս երդվել են օրենքով սահմանված տեքստով, որ պարտավորություններ են ստանձնում հարգել Հայաստանի սահմանադրությունը։ Այս մասին հրավիրված քննարկման ժամանակ հայտարարել է հասարակական գործիչ Էդգար Ղազարյանը։ Սահմանադրությամբ ասվում է, որ Հայաստանի սահմանի ցանկացած փոփոխություն կարող է արվել միայն հանրաքվեի միջոցով, իսկ քրեական օրենսգիրքը սահմանում է, որ Հայաստանի ինքնիշխանության և տարածքային ամբողջականության դեմ իրականացվող գործողությունը քրեական հանցագործություն է։ Թե Տավուշում, թե Տիգրանաշենում Ադրբեջանի նպատակը մեկն է՝ վերահսկողություն վերցնել, ստրատեգիական նշանակության ենթակառուցվածքներ և այդ տարածքներին պարգևել Արցախի ճակատագիրը։ Այսինքն վերցնել շրջափակման մեջ, հետո ռազմական գործողություններով տիրանալ այդ տարածքին, ասել է Ղազարյանը։ Ռազմագերիները, նրանք ուղղակի բռնության, ապօրինի բռնության և տրաֆիկինգի զոհեր են, այսինքն նրանք օգտագործվում են մարդավաճառությամբ Ադրբեջանի համար շահեկան խնդիրների լուծման համար։ Այն ինչ մասը, որ մենք խոսում ենք այդ COP29-ը, դա այդ տրաֆիկինգի դրսևորումն է։ Այսինքն Ադրբեջանը պահում է գերիների, դրանք տալիս է ինչ-որ մի ժամանակ Հայաստանի, որպեսզի Հայաստանից ստանա արտոնություն իր երկրում ենթադրենք COP29-ը կազմակերպելու համար, այդ մասին եղել է պաշտոնական հաղորդագրություն։ Հայկական կողմը Ադրբեջանին հանձնել է դատարանի որոշմամբ ծմա, ուրեմն բանդարկության դատապարտված մարդուն առանց որևէ դատավճռի, միանգամարել են դա Ենքելբաջարում մարդասպանություն իրականացրած երկու, որոնք Արցախի դատարանի որոշմամբ էին դատապարտված և Հայաստանի դատարանի, առանց դատարանի որոշման, առանց համաներման դատապարտված մարդուն հանել տվել են, ինչպես ասած գերնի, առևտուր։ Այս տարի բուհերում ընդունելության ամենամեծ մրցույթն արձանագրվել է բժշկական համալսարանում։ Այս մասին էլ հայտարարել է Երևանի պետական բժշկական համալսարանի աշխատակազմի ղեկավար Շուշան Դանելյանը, ընդգծելով, որ Երևանի պետական բժշկական համալսարանում թափուր տեղեր չեն մնացել։ Երևանի պետական բժշկական համալսարանի ընդհանուր բժշկության, ստոմատոլոգիայի, ռազմաբժշկական և տեղագիտական ֆակուլտետներն այս տարի կունենան 712 առաջին կուրսի ուսանող, գրել են նա։ Ընդունելության քննությունների հիմնական փուլի մրցույթ արդյունքներով բժշկական համալսարան է ընդունվել 661, իսկ լրացուցիչ փուլի արդյունքներով 51 դիմորդ։ Ընդհանուր բժշկության ֆակուլտետն այս տարի կունենա 468, ստոմատոլոգիական ֆակուլտետը 143, ռազմաբժշկական ֆակուլտետը 20, տեղագիտական ֆակուլտետը 81 առաջին կուրսեցի։ 2024-25 ուսումնական տարում Երևանի Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարան հայտ է ներկայացվել 1105 դիմորդ, 691-ը ընդհանուր բժշկության, 320-ը ստոմատոլոգիական, 30-ը ռազմաբժշկական, 64-ը տեղագիտական ֆակուլտետ։ ԱՄՆ պետ դեպարտամենտը Երևանի Զվարթնոց միջազգային օդանավակայանից ռուս սահմանապահների դուրսբերումն անվանել է երկար սպասված քայլ։ Պետքարտուղարության մամուլի քարտուղարի առաջին տեղակա Վեդանտ Պատելը նշել է, որ իրենք մեկնաբանել են այս հարցը դեռ մեկ տարի առաջ, պատասխանելով Հայաստանում Ռուսաստանի անվտանգության Դաշնության Ծառայության Սահմանապահ Վարչության սահմանապահների դուրսբերման գործընթացը գնահատելու խնդրանքին։ Պատելը ողջունել է Հայաստանի այս քայլը, նշելով, որ ավելի վաղ այն իրադարձությունների մտահոգիչ զարգացում էր։ Միջին մասնագիտական ուսումնական հաստատությունների դիմորդների շրջանում պետության համար ռազմավարական նշանակության ոլորտների մասնագիտություններն առավել գրավիչ դարձնելու համար նախորդ տարվանից կառավարության որոշմամբ հաստատվել է գերակա և առաջնահերթ համարվող մասնագիտությունների ցանկը։ Այս ուղղություններով սովորողներին պետությունն առաջին կուրսում 50,000 դրամ կրթաթոշակ է տրամադրում, անկախ այն հանգամանքից ուսանողն անվճար համակարգով է ընդունվել, թե վճարովի։ Շինարարական ոլորտի մի շարք մասնագիտություններ ևս ներառված են այդ ցանկում։ Միջին մասնագիտական ուսումնական հաստատությունների դիմորդների հայտագրումը մեկնարկել է հուլիսի 30-ից և կշարունակվի ոլորտային մասնագիտությունների համար մինչև օգոստոսի 8-ը, ոչ ոլորտային մասնագիտությունների համար մինչև օգոստոսի 17-ը ներառյալ։ Միջին մասնագիտական ուսումնական հաստատություններ դիմելու համար անհրաժեշտ է հայտագրվել կրթական տեխնոլոգիաների ազգային կենտրոնի dimord.emis.am կայքում։ Միացյալ Նահանգների պետքարտուղարությունն ու պետքարտուղար Բլինքենը շարունակում են խորապես ներգրավված լինել Ադրբեջանում պահվող հայ գերիների վերադարձի հարցում։ Այս մասին պատասխանելով Բաքվի բանտերում անազատության մեջ պահվող հայ ռազմագերիների վերաբերյալ հարցին, հայտարարել է Միացյալ Նահանգների պետդեպարտամենտի փոխխոսնակ Վենդետ Պատելը, միևնույն ժամանակ ընդգծելով, որ գործընթացի հետ կապված նորություն չունի։ Ճեպազրույցի ժամանակ լրագրողը շեշտել է, որ արդեն 4 տարի է Ադրբեջանի բանտերում հայ ռազմագերիներ են պահվում և շուրջ 1 տարի է, ինչ Ադրբեջանի կողմից
գրահրված հերթական հարցակումից հետո Բաքվի բանտերում են Արցախի հայ քաղաքական գործիչները։ Պատելը նաև հղում է արել Freedom House-ին, նշելով, որ Ադրբեջանի վերահսկողության տակ անցնելուց հետո Արցախի տարածքն ամենաանազատն է աշխարում և այդ առումով գերազանցում է անգամ Հյուսիսային Կորեային, Վենեսուելային և Սիրիային։ Համասի քաղբյուրոյի ղեկավարի սպանությունը մերձավոր արևելքը հերթական փոթորիկի առաջ է կանգնեցրել։ Այս մասին իր Facebook-յան էջում գրել է ազգային ժողովի ընդդիմադիր պատգամավոր Տիգրան Աբրահամյանը։ Իրադրությունը ծայրահեղ վտանգավոր է, որովհետև հարցակման ակտն իրականացվել է Իրանի տարածքում։ Եղել են իրավիճակներ, երբ թվացել է, որ իրադարձությունները լայնամասշտաբ գործողությունների կվերածվեն, սակայն հետագայում իրադրությունը լիցքաթափվել է, բայց այս դեպքում պրոցեսները կարծես վատագույն սցենարով են զարգանում։ Իսրայելն ու նրա դաշնակիցներն էլ ամեն ինչ արեցին տարածաշրջանային պայթյուն ապահովելու համար, որի վերջին կաթիլն ու առանցքային պահն այն էր, որ Համասի առաջնորդի սպանությունը կազմակերպեցին Իրանի տարածքում, երբ վերջինս իրանցիների պատվավոր հյուրերից էր և իր ներկայություններ ապահովել նոր ընտիր նախագահի երթմնակալության արարողությանը։ Հնարավոր կլինի խուսափել ռեգիոնալ ցնցումներից, երբ այն գրեթե անխուսափելի է թվում։ Շատ դժվար է կանխատեսել, սակայն պետք է հասկանալ ու գնահատել դրա հետևանքները տարածաշրջանում և դրանից դուրս։ Հետ գրություն Հայաստանի պարագայում հնարավոր էսկալացիայի մաս դառնալու մասով իմաստ էլ չկա երկար վերլուծել։ Այսպիսի իշխանության պարագայում ոչ սպասելիք կա, ոչ էլ ակնկալիք, գրել ենա։ Լիբանանի Հզբոլլահ շարժման առաջնորդ Հասան Նասրուլան հայտարարել է, որ իրենք մտածում են Իսրայելի հանցագործություններին պատասխանելու մասին։ Իսրայելի հանցագործություններին պատասխան միանշանակ կլինի, և այդ հարցը քննարկման ենթակա չէ։ Մենք իրական և շատ մտածված, այլ ոչ թե ձևական պատասխանի տարբերակ ենք փնտրում, ասել է նա, ելույթ ունենալով Լիբանանում և Պաղեստինում Իսրայելին դիմակայող շարժումների առաջնորդների վերջին նախագահարույց սպանությունների կապակցությամբ։ Նասրուլայի խոսքով Հզբոլլահը բոլոր ճակատներում անցնում է Իսրայելի հետ ռազմական գործողությունների նոր մակարդակի։ Նա ուշադրություն է հրավիրել այն հանգամանքին, որ Պաղեստինյան Համաս շարժման քաղբյուրոյի ղեկավար Իսմայիլ Հանիայի սպանությունը Թեհրանում միայն ամրապնդել է դիմադրության ուժերը։ Հիշեցնենք, Իրանի նորընտիր նախագահ Մազութ Փեզեշկյանի երթմնակալության արարողությանը մասնակցելուց անմիջապես հետո Իսմայիլ Հանիան և նրա թիկնապահները սպանվել են Հանիայի Թեհրանում գտնվող կեցավայրում։ Համասի քաղբյուրոյի ղեկավարը սպանվել է հրթիռային ուղիղ հարվածի հետևանքով։ Համասը Հանիայի մահվան պատասխանատվությունը դրել է Իսրայելի և Միացյալ Նահանգների վրա ու հայտարարել, որ այդ հարցակումն անպատասխան չի մնա։ Պենտագոնի ղեկավար Լոյդ Օստինը հայտարարել է, որ իրենք ոչինչ չունեն ասելու Համասի քաղբյուրոյի ղեկավարի մահվան և Իսրայելի մասնակցության թեմայով։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը փոխանակումից հետո վերադարձած ռուսաստանցիներին դիմավորել է ինքնաթիռի թեքահարթակի մոտ։ Այս մասին հաղորդում է ՌԻԱ Նովոստին։ Պետության ղեկավարն անձամբ է ժամանել օդանավակայան, որտեղ վայրեջք է կատարել ինքնաթիռը։ Ավելի վաղ անվտանգության դաշնային ծառայությունը հայտնել էր, որ հայրենիք են վերադարձել ՆԱՏՕ-ի մի շարք երկրներում ձերբակալված և անազատության մեջ գտնվող 8 ռուսաստանցիներ։ Խոսքը Գերմանիայում ՑՄԱ ազատազրկման դատապարտված Վադիմ Սոկոլովի, Միացյալ Նահանգներում անազատության մեջ գտնվող Վլադիսլավ Կլյուշինի և ևս 6 քաղաքացիների մասին է։ Ռուսաստանի Դաշնության օդատիեզերական ուժերի ավիացիան ոչ ռազմավարական միջուկային ուժերի զորավարժությունների 3-րդ փուլի շրջանակներում մշակել է խոցման ավիացիոն միջոցների ապահովումը հատուկ ուսումնական դինամթերքներով և օդային պարեկություն է անցկացրել նշանակված շրջաններում։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը։ Նշվում է նաև, որ զորավարժությունների 3-րդ փուլն ուղղված է մարտական առաջադրանքների կատարման համար Ռուսաստանի Դաշնության ոչ ռազմավարական միջուկային զենքի մարտական կիրառմանը։ Քիշնևի իշխանությունները, մեղադրելով ԽՍՀՄ-ին 1940-ականների սովի համար, գնում են Ուկրաինայի ճանապարով, որտեղ Գոլոդոմորի պաշտոնական ճանաչումից մինչև նեոնացիստական կիսառազմական ուժերի քաղաքականության հաղթանակը բառացիորեն 10 տարի անցավ։ Այս մասին ասել է Ռուսաստանի Դաշնության անվտանգության խորհրդի փոխնախագահ Դմիտրի Մեդվեդևը։ Ուկրաինայում 2006 թվականին համապատասխան օրենքի տեսքով Գոլոդոմորի հեքիաթների պաշտոնականացումից մինչև 2014 թվականին առաջին նացիստական գումարտակի, այնուհետև Ազովի գնդի և բրիգադի ստեղծումը տևեց 10 տարուցել պակաս, նշել է Մեդվեդևը։ Սրանք բոլորը մեկ շղթայի օղակներ են՝ երկրի ֆաշիստացում և հասարակության մեջ ատելության մթնոլորտի ստեղծում։ Իսկ ամեն ինչ գալիս է պատմության հետ խաղերից։ Պետք չէ անմտորեն խաղալ նրա հետ, որպեսի չհայտնվեք նոր պատերազմի մեջ։ Թե Մոլդովան իսկապես ցանկանում է կիսել Ուկրաինայի ճակատագիրը, ընդգծել է Ռուսաստանի անվտանգության խորհրդի փոխնախագահը։
Միացյալ Նահանգների պետ քարտուղար Անթոնի Բլինքենը Սաուդյան Արաբիայի արտգործնախարար Արքայազն Ֆեյսալ բեն Ֆարհան Ալ Սաուդինի հետ հեռախոսազրույցի ընթացքում քննարկել է մերձավոր արևելքում տիրող իրավիճակը։ Կողմերն անդրադարձել են տարածաշրջանում տեղի ունեցող վերջին զարգացումներին, ինչպես նաև ընդգծել Գազայի հատվածում դեէսկալացիայի և մշտական հրադադարի հասնելու կարևորությունը։ Բացի այդ, գործակալության զեկույցում նշվում է, որ երկու երկրների արտգործնախարարությունների ղեկավարները քննարկել են Սուդանում տիրող իրավիճակը։ Իսրայելի արտաքին գործերի նախարար Իսրայել Կացը հանձնարարել է խիստ նկատողություն հայտարարել Թուրքիայի փոխդեսպանին, քանի որ Համասի քաղբյուրոյի առաջնորդ Իսմայիլ Հանյայի սպանության պատճառով իջեցվել է Թելավիվում Թուրքիայի դեսպանատան դրոշը։ Իսրայելի պետությունը չի հանդուրժի վշտակցման դրսևորումներ այնպիսի մարդասպանի համար, ինչպիսին Իսմայիլ Հանյան է, որը ղեկավարել է Համասը հոկտեմբերի 7-ի ոչրագործությունների ժամանակ և աղոթել է իր համախոհների հետ հաջողություն մաղթելով մարդասպաններին և հեռուստատեսությամբ դիտելով սարսափելի կադրերը, նշել է Կացը X սոցիալական ցանցում։ Իսրայելի նախարարի խոսքով, եթե դեսպանատան ներկայացուցիչները ցանկանում են իրենց վշտակցությունը հայտնել, ապա պետք է գնան Թուրքիա և սկան իրենց տիրոջ Էրդողանի հետ, որն աջակցում է ահաբեկչական Համաս կազմակերպությանը, նրա սպանություններին և ահաբեկչություններին։ Նշենք, որ Համասի քաղբյուրոյի ղեկավար Իսմայիլ Հանյայի սպանությունից հետո Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը մեկօրյա սուգ էր հայտարարել երկրում։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը հեռախոսազրույցի անցկացրել Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուի հետ, որի ընթացքում վերահաստատել է իր հանձնառությունը սատարելու Իսրայելի անվտանգությանը, ընդդեմ Իրանի բոլոր սպառնալիքների, ներառյալ նրա պրոքսի ահաբեկչական խմբավորումների, Համասի, Հեզբոլլահի և Հութիների։ Սպիտակ տան տարածած հաղորդագրության համաձայն Բայդենը քննարկել է սպառնալիքների ֆոնին, այդ թվում բալիստիկ հրթիռների և անօթաչու թռչող սարքերի, Իսրայելի պաշտպանության աջակցելու ջանքերը, ինչպես նաև Նահանգների նոր պաշտպանական ռազմական տեղակայումները։ Իսրայելի պաշտպանության ուղված այս հանձնառության հետ մեկտեղ նախագահը շեշտել է տարածաշրջանում լարվածությունը թուլացնելու շարունակական ջանքերի կարևորությունը։ Կոչին միացել է նաև փոխնախագահ Հարիսը, ասվում է հաղորդագրության մեջ։ Հնդկաստանի Կերալայի հարավային նահանգում սողանքների զոհերի թիվը հասել է 308-ի։ Այս մասին հաղորդում է նահանգի առողջապահության նախարարությունը։ 200-ից ավելի մարդ վիրավորվել է, կան բազմաթիվ անհետ կորածներ։ Որոնողական աշխատանքները դեռ շարունակվում են։ Սողանքները քանդել են բազմաթիվ տներ, ավերել ճանապարհներ և կամուրջներ։ Այս թողարկման համար պատրաստել ենք այսքանը։ Մեր հաջորդ հանդիպումը 22:30-ին է։ Մինչ այդ ժամը